Խնդրեմ։ Շնորհակալություն, հարցս ուղում եմ առողջապահության նախարարին, Տիկին Ավանեսյան, օրերս գործընկերներիս հետ հանդիպում ենք ունեցել Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքի բնակիչների հետ, եւ վարդենիսցիները հետաքրքրված են, թե առաջիկայում հնարավոր կլինի Վարդենիսում ունենալ դիալեզ անելու հնարավորություն, ինչպես նաեւ Վարդենիսում լինի դիահերձարան։ Ես տեղյակ եմ, որ Մարտինյուն եւ կամ Մյուսը եւ մեկը եւ Մյուսը, սակայն համայնքները միմյանցից բավականին հեռու են, և կարծում եմ անհրաժեշտություն է։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, համեցեք Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, մենք իհարկե դիտարկում ենք մարզերում ծառայությունների համաչափ հասանելիության տեսանկյունից, եւ ամեն ինչ անում ենք, որ հնարավորինս ծառայությունները մոտ լինեն բնակավայրին, բայց կա մի այլ տեսանկյունը, որը եւս պիտի հաշվի առնենք, դա ծառայությունների ճիշտ բաշխվածությունն է, քարտեզագրումն է, եւ պիտի հստակ լինի, թե որ խումբ ծառայություններն են հնարավոր որակյալ հասանելի դարձնել մոտ բնակավայրին, եւ որոնք են, որոնք պահանջում են որոշակի հոսունություն, որոշակի նոր տեխնոլոգիաներ, մասնագետների առկայություն, եւ դա ինչպես պետք է անենք, որ խմբավորված լինեն ավելի մարզային կենտրոններում, բայց իհարկե հասանելիության սկզբունքը պահելով։ Ինչպես գիտեք, այս տարի մենք հանձնում ենք Մարտունու բժշկական նորակառույց ուրեմն կենտրոնը, որը հագեցած է լինելու նորագույն սարքավորումներով, ասեմ, որ անցյալ տարի արդեն մի քանի հատվածը սարքավորումների թարմացվել է եւ ամբողջական դա կտեղափոխվի արդեն նոր թարմացված ֆորմատով Մարտունու բժշկական կենտրոնում, եւ Վարդենիսից մեր պացիենտները ստանում են ծառայությունը Մարտունիում։ Հեմոդիալիզի ծառայության համար անհրաժեշտ է ունենալ որոշակի նվազագույն թիվ, այսինքն պետք է ունենանք պացիենտների թիվ, որը որ հնարավոր է դարձնում այդ ծառայության առկայությունը տվյալ բժշկական կենտրոնում։ Եթե հիշողությունը չի դավաճանում, մենք Վարդենիսում 5 պացիենտ ունենք, իսկ Մարտունիում մոտ 40, այս դրա շրջանակներում է։ Եվ ինչպես տեսնում եք, 5 պացիենտի համար կենտրոն ունենալ եւ ծառայություն ունենալ Վարդենիսում իհարկե դժվար է լինելու, որտեւ դա ենթադրում է մասնագետ, ենթադրում է տեխնոլոգիաներ եւ այլն եւ այլն։ Բայց ճանապարհների նաեւ հասանելիության մեծացումը եւ լավ ճանապարհներն ու տրանսպորտային լավ կապվածությունը բերում է նրան, որ այդ ծառայությունը շատ հասանելի է դառնում Մարտունում։ Նույն բանը նաեւ դիահերձարանն է։ Մարտունիում արդեն իսկ գործում է ամբողջական վերակառուցված եւ վերազինված դիահերձարանը, որը եւս պետք է ծառայի ամբողջ մարզի կարիքները բավարարելու։ Բայց նշեմ, որ Վարդենիսի բժշկական կենտրոնի նախագծանախահաշվային աշխատանքները այս տարվա բյուջեով արդեն հաշվարկված են։ Մենք Մարտունին ավարտելուց հետո պետք է իհարկե ունենանք նմանատիպ նույն ստանդարտներով կառուցված նաև Վարդենիսի բժշկական կենտրոնը, որը գուցե ավելի համեստ ծառայությունների շրջանակով, բայց նույն որակով պետք է ծառայի մարզի բնակչությանը։ Արձագանք։ Արձագանք չունեմ, շնորհակալություն։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը, Տիկին նախարար։ Հաջորդ հարցի համար Կարեն Սարուխանյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, վերջի